Չասի որ լացել ես։ Իսկ դու։ Աշխենասա թողա մի բան ուտի։ Չէ, դրա ժամանակը չի։ Ում վրա ես կասկածում։ Քո ես ոչ մեկի վրա չեմ կասկածում։ Ես ինչ պիտի կասկածեմ։ Դե հիմա երկուստ էլ կենտրոնացեք։ Ուշադիր նայեք սրանցից որ մեկին եք ճանաչում։ Այս մեկին չեք ճանաչում։ Այ սրան խաչիկը կճանաչի։ Խաչիկի անուչ տաս։ Աշխեն հանգիստ է։ Այս մեկին չեք ճանաչում։ Քո ես դրան չեմ ճանաչում։ Լավ։ Արի չայ խմի։ Ինձ որոշ չափով parza չեմ ուզում դուր։ Հետաքրքիր մարդ ես Գառնիկ, մեքենայի մեջ քնած ակները հանում են դու չես զգում։ Ես ինչ անեմ, բացասրել են, ես էլ մեջը քնած։ Դե մարի Շեկոյան, գործը թող ընկած սրա ակները գտի։ Կասնես ինձ մոտ։ Ցուցակը սեղանին է։ Ներողություն, ձեր անունը ինչպես է։ Քնարիք։ Աշխենին իմ կողմից կհամբուրեք ու կասեք շատ շնորհակալություն։ Շատ լավ։ Քնարիք, պալմա։ Գառնիկն եկավ։ Տեսանք։ Գառնիկ։ Գառնիկ։ Էստեղ արի։ Այ մարդ քեզ էլ չի որ կանչում են արի։ Արի։ Ինչ է։ Այդ նարդի հավաքեք։ Մոտեցի։ Նստի։ Սարգիս են կողմ գնա։ Դու ինչ ես տեղ թարել։ Հետո տեղերում։ Կենտրոնացի տես որ մեկին ես ճանաչում։ Չեմ ճանաչում։ Ես մեկին։ Չեմ տեսել։ Իսկ սա։ Լավ նայի։ Այսով է չգիտեմ։ Ինձ ես հարցնում։ Այսով է։ Գառնիկ։ Որ դու Շեկոյանին չօգնես։ Ընկեր Շեկոյանը։ Ոնց պիտի քո հանցագործին բռնի։ Օրենքով ասում։ Բարսոս ենք էլի։ Որ չեմ տեսել, ոնց օգնեմ։ Օգնելի, ճիշտ ասում։ Ներողություն ընկեր Շեկոյան։ Չնայած ինձ խոսք չի հասնում, բայց պիտի ասեմ։ Ախր Գառնիկ ջան, այդ որ օրենքով է գրված, որ մեր անմեղ բակը գողերի բուն դարձնես։ Հա? Ապրես, Թաթոս, ապրես։ Մարդը ճիշտ ասում էլի։ Ախր Գառնիկ ջան, այդ քոն դեր ավտոն մեր բակում որ չլներ, այդ գողերը մեր բակի տեղը որ դուրս իմանային, հա? Ճիշտ է։ Ինչ եք լրել այ մարդ։ Խոսեք էլի։ Ճիշտ ես ասում։ Բա ճիշտ եմ ասում, բա։ Հա։ Իա։ Ընկեր Շեկոյան, կարելի է մի հարց միայն։ Ընկերներ, ես պահանջում եմ, որպեսզի վարպետ Գառնիկը պատասխան տա մեզ։ Այդ 30 կոպեկով շահած ավտոմեքենան, որ հասարակության նվերն է թոշակառու վարպետին, որքանով է ծառայում հասարակության շահերին։ Ես վերջացրի։ Էդ էլ կա, բա։ Վերջ։ Ախր Սարգիս, լսի մի բան էլ։ Դա ինչ պետք է ասես։ Սարգիս։ Ախր ընկեր Շեկոյան, մենք թոշակառու մարդ ենք։ Գալիս ենք այս բակը հանգստանալու։ Իսկ սա այս բակը դարձրել է փողոց։ Ճիշտ ասում էլի։ Ես ինչ ես դարձրել ես բակը։
Գալիս ես հետո առաջ ես տալիս, դու զանդի պերեդնի, դու քշում, կնիկդ քշում, աներցակդ բարսալու մեքենայի վրա, բակը ես ինչ ես սարսել, հը? Ներողություն, բավար կնիկն ինձ կսեր ավտոյի դակը, ախր Գառնիկ ջան, մեղքը չես դու, չէ որ դու մեր աղբերն ես ախր։ Էդ էլ կավ, հա։ Գառնիկ, ափսոս։ Էլ չեմ ասում, որ բակը լցրել ես շներով, կատուներով, ինչ է, գազանանոց է։ Շմավոն, Ներողություն Գեշեկոյան, Բաշխինից բաժանվել է մեծ մարդ ես։ Շմավոն, մեզ պետք չի այդպես խոսել, թե դու փաստեր ունես ես մարդու դեմ ասա։ Մենք մեր բակում նստած ես մարդու հարցն ենք լուծում։ Դու ես մարդուն տեսել ես արգելված գործողություն կատարելիս։ Թե տեսել ես, ասա իմանամ։ Սարգիս, Չէ, բան չունեմ։ Թաթոս փաստ ունես։ Չէ, չունեմ։ Ծետրակ դու։ Ես իմը գրել եմ։ Համո փաստ։ Ես ուրիշտեղ խոսեմ։ Թե չէ ով է մեքենայի մեջ է քնում, մեքենայի տակը քնում, այդ ինչ չի հետաքրքրում։ Հա, բայց այդ ավտոների բակում հա մնալու։ Ես Գառնիկի հետ խոսել եմ։ Գործընթացքի մեջ է, Գառնիկ ասել եմ, թե չէ։ Հա, ասել ես։ Չէ, ես ասել եմ, որ մեքենան բակում չպետք է կանգնի։ Էդ էլ Դե որ ասել եմ վերջ։ Ջուր լցրա։ Սուրբ մայրեր գրքերը։ Դու չխոսես։ Կներես քո մեջ մարդություն չկա։ Խնդրում եմ ինձ վրա չբղավեք։ Գևորգ Բադալյան, հանգիստ։ Ընկեր Շեկոյան, ես որպես թաղային կոմիտեի անդամ կխոսեմ փաստերով։ Հենց հիմա։ Սուսաննա Բաղդասարովնա։ Սուսիկ։ Մի այնտեղին է ներքև ուղարկիր։ Լավ, Բեր, շուտ։ Ապրես բալիկս։ Ընկերներ, այն ամեն ինչ, որ ես ասացի, դա դեռ բոլորը չէ, հասկացեք։ Ես ունեմ այնպիսի զորավոր փաստեր, որոնք հիմա ես կհրապարակեմ։ Կարճ կապի։ Խնդրում եմ չընդհատել։ Տեսնում եք ինչպիսի պաշտպաններ ունի ընկեր Գառնիկը։ Բայց միևնույն է ես կապացուցեմ։ Դուք փաստեր եք ուզում ինձանից ընկեր Թաթևոս։ Խնդրեմ, ինչքան ուզում եք։ Այն էլ ինչպիսի փաստեր ունեմ։ Այստեղ բոլորը գրանցված են։ Խնդրեմ։ Ես նրան հարց եմ տալիս։ Սույն թվականի մայիսի 10-ից մինչև սույն թվականի օգոստոսի 21-ը քանի կիլոմետր վազք է կատարել քաղաքացի Գառնիկը։ Լռում է։ Նա խուսափում է։ Իսկ ես կասեմ 34644 կիլոմետր։ Ուր է քշել, ում համար է քշել, միթե պարզ չէ ձեզ։ Դե բավական է, կշտացան քո փաստաթղթերից։ Ես պահանջում եմ ռեգլամենտ։ Սա ինչի մեջ ընկավ է։ ճիշտ խոսքը ձեզ դուր չի գալիս։ Ընկեր Շեկոյան ինչու է դրանց պաշտպանում։ Ամոթ է ամոթ, Գառնիկը ում չի հասնում։ Գեր Շեկոյան, Գառնիկին ձայն տվեք, թող խոսի լսենք։ Վարպետ Գառնիկ, խոսեք, ինչու չեք խոսում։ Ինչ է, կանայք իրավունք չունեն խոսելու։ Մենք այդ մարդուն լավ ենք ճանաչում։ Էդ էլ կա իհարկե։ Հարտովայ ընկերներ, Ես էլ մի բան ասեմ։ մեկ խոսեք, որ ես ձեր ասածները հասկանամ։ Թողեք խոսեն։ Վա։ Հասկացանք։ Բողոք ունեք։